Zardu. Hava olsunlar çıkan da var. Menki menki. Երևի թե նախնախագահականից իմացան, որ նման հայտարարություն է եղել եւ այդ հայտարարությունը բնականաբար ազդել է։ Երկրորդը կարծում եմ իրենց մոտ իմաստություն է եկել, որ նմանատիպ քայլը լավագույն փաստարկված պատասխանը չէ հարցերին, որոնք տրվել էին Զարու Կոստանջանի կողմից, եւ երրորդ ցանկացած դեպքում չեմ կարծում, որ դա ինչ-որ արդյունք տալու է։ Պարտականությունը, որը ինձ լիազորել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Հետևել եք այն քննադատությանը, որը եւ ԶԼՄ-ն եւ Սոցկայքերում։ Ես կարող եմ ասել, որ այդ քննադատությունը որևիցե կերպ չի կարող կաշկանդել իմ գործունեությանը։ Մեր բողոքը մեր սրտում է, բոլորիս մեջ է եւ այդ բողոքը ես փորձել եմ արտահայտել։ Ստեղծենք հենց մեր երկրում Հայաստանի Հանրապետությունը, որ բոլոր մեր հայրենակիցները հետ վերադառնան Հայաստան։ Վերջ, վերջ, վերջ նրանողների։ Անելու